Ժպիտը պահեք հաջորդ անգամվա։ Արամ Վարդևանյան։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, նախ մի երկու խոսք նշեմ իմ գործընկերոջ, իմ ընկերոջ մասին, Դավիթ Ղազինյանի։ Գիտեք, երևի մարդու բնութագիրը կամ պատկերացում կազմելու համար անձի վարքի, պատասխանատվության մասին վերջին 8 տարիները մի շատ հետաքրքիր ելակետ ունեն, դա քրեական գործերն են։ Պատկերացրեք, Դավիթ Ղազինյան 2026 թվականի հունիսի 5-ից լույս 6-ը տեղեկանում է Հակակոռուպցիոն կոմիտեի հայտնի յութուբյան էջից, ինչպես հարյուր հազարավոր հայրենակիցներ, որ ակնհայտ է, որ իր վերաբերյալ կա քրեական գործ։ Քրեական գործի հիմքը իհարկե հարգարժան մեր գործընկերների, տվյալ դեպքում միգուցե Հակակոռուպցիոն կոմիտեի գործընկերների կանանց խոսակցություններ, որոնք ուղղակի այնտեղ հիշատակում են Դավիթ Ղազինյանին։ Եվ դա բավարար էր, որ քրեական վարույթ հարուցվի, դա բավարար էր, որ հաղորդագրություն տարածվի այնպիսի շեշտադրումներով, իբր տեղի է ունեցել դարի բացահայտումը։ Բայց ինչի համար եմ նշում հունիսի 5-ից լույս 6։ Պատկերացրեք, դրան հաջորդում է ընտրությունը, դրան հաջորդում է վերահաշվարկը, անցնում են օրեր, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարում է, որ ներկայացվել է միջնորդություն Դավիթ Ղազինյանին անձեռնմխելիությունից զրկելու և կալանքի միջնորդություն ներկայացնելու համաձայնություն ստանալու համար։ Ինչ է անում այդ ընթացքում Դավիթ Ղազինյանը։ Բազմաթիվ հարցազրույցներ է տալիս, պատմում է նշված ձայնագրության մասին, Հայաստանի Հանրապետության սահմանից 1 սանտիմետր չի հեռանում, որևէ մեկի հետ չի հաղորդակցվում, այդպես սպասում է մինչև հունիսի 18-ը, որ կալանավորվի։ Ի դեպ, բոլորը Հայաստանում, կրկին հիշենք պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու տիկին Ջուլակյանի խոսքը, որ Հայաստանում դատական ակտերի կանխատեսելիություն պետք է լինի։ Այդ կանխատեսելիությունը մաքսիմալ իրացվելով բոլորը գիտեին, որ Դավիթ Ղազինյանը կալանավորվելու է։ Եվ Դավիթ Ղազինյանը այդ ընթացքում սպասեց, ներկայացավ ԿՀ, այնուհետև քննչական, այնուհետև դատարան և կալանավորվեց։ Այսինքն ոչ մի նորություն չկա, ամեն ինչ հստակ, կանխատեսելի, բայց անձի վարքագիծը տեսեք, պատասխանատվության զգացումը տեսեք իր ընտրողների, իր թիմակիցների և հանրության առջև։ Թեկուզ որ կալանավորվելու էր։ Ի դեպ, 2 ամսով կալանավորվեց, թե այդ ինչպես տենց ստացվեց, որ հունիսի 5-ից 6-ը մարդը իմանում է գործի մասին, բոլոր հանգամանքներից տեղեկացված է, բայց միևնույնն է կալանավորվում է։ Այսինքն ոչ պատշաճ վարքագծի ռիսկ են տենում։ Սա է Հայաստանում դատաիրավական համակարգի տարբեր երանգներից մեկը։ Դավիթ Ղազինյանը իր կենսագրության տեսանկյունից, որը ներկայացվեց, հարց ու պատասխանի ընթացքում ակնհայտ էր, որ որևէ մի բացասական հանգամանք չներկայացվեց։ Բացասական հանգամանքը ենթադրյալ ավտոմեքենայի համարանիշներ, իբրև Ռուսաստանի Դաշնության հետ առնչվող, այն էլ պարզվեց, որ եվրաինտեգրման ինտենսիվ սլացող պետհամարանիշներ էին։ Այսինքն պետհամարանիշը շատ մեծ ազդեցություն ունի, թե ի վերջո անձը հանձնաժողովի նախագահ ընտրվի, թե ոչ, այսինքն ոչ թե քննարկվում է, մարդը արդյոք կազմակերպչական, նիստը վարելու, գործընթացը կազմակերպելու ինչ հմտություններ ունի, թե ոչ, այլ քննարկվում էր պետհամարանիշները։ Ինչևէ, կարծում եմ ակնհայտ է, որ Դավիթ Ղազինյանը իր կողմից ստանձնած պատասխանատվությունը պատվով կիրականացնի։ Ի դեպ, քրեական վարույթի հետ կապված էլ ամեն դեպքում ես այդ շեշտադրումը կատարեցի, հիմա էլ բոլոր դեպքերում ընդգծեմ, Դավիթ Ղազինյանը ապօրինի քաղաքական բնույթի կալանքից ազատվել է։ Անձին կալանքից հետո կրկին կալանավորելու հարց բարձրացնելու համար պետք է լինի նոր էական հանգամանք կոնկրետ գործով ոչ պատշաճ վարքագծի տեսանկյունից։ Իսկ այստեղ կարծում եմ նշված ռիսկ իսպառ բացառվում է։ Եթե իհարկե պատգամավոր լինելը ինքնին ոչ պատշաճ վարքագիծ չի։ Կարծում եմ դեռ մեր իրավունքը նման նշաձող չի սահմանել։ Բոլոր դեպքերում ուզում եմ նաև անդրադառնալ պատգամավորի այն խոսքին, որը այդքան կառուցված էր հայտնի մի գրքի վերնագրի վրա, որը կարծում եմ, բայց շատ ոչ շահեկան էր, որ հենց իշխանության ներկայացուցիչները խոսեն դրա մասին։ Ի վերջո, ես կարծում եմ, թքած ունենալու մասին պետք չի երբևէ խոսա որևէ մի վերջին 8 տարվա պատասխանատվությունը կրող իշխանության ներկայացուցիչ։ Դուք հաշվի առեք, մենք այս վերջին 8 տարիների ընթացքում մեր հայոց պատմության ամենածանր, ամենասև էջերը տեսել ենք։ Մենք հազարավոր զոհեր ենք տեսել։ Ի դեպ, երբ նշված բառակապակցությունը օգտագործում եք, դուք գիտակցում եք, չէ՞, որ մարդիկ կարող են լինել, որոնք հիշեն, օրինակ, մեր զոհված հերոսների դիակները, մասունքները սառնարանում գետնին գցված։ Եկեք այդ բառակապակցությունը այս նիստերի դահլիճից հեռու պահեք։ Եթե խոսում եք Սամվել Կարապետյանի մասին, իմ կարծիքով Սամվել Կարապետյանի կենսագրությունը նրա մասին է, թե ոնց կարա մարդը Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս դառնա միլիարդատեր եւ այդ գումարը օգտագործի ի բարօրություն Հայաստանի։ Որ խոսում եք հեծի մասին, ախր հաշվի առեք հեծը ձեռք բերելու ի պատասխան խնդրանքի ձեռք բերելու ժամանակահատվածում Սամվել Կարապետյանը Forbes-ի ցուցակում էր արդեն։ Մի հատ հեծի շրջանառությունը ճշտեք պարոն Ռոմանոս Պետրոսյանից ու մի հատ հասկացեք նաև ըստ Forbes-ի Սամվել Կարապետյանի կարողությունը։ Ի դեպ, Ռոմանոս Պետրոսյանի մասով ես մի քիչ լավ չհասկացա խնդիրը ինչումն էր։ Հիմա Սամվել Կարապետյանի ֆինանսական միջոցներից վարձատրվում է, նորմալ գործընթաց է, էլի, հիշում եք, տենց մի թևավոր խոսք կար։ Հիմա ուզում եմ մի հատ թեմայից մի փոքր շեղվեմ։ Մի հատ եկեք հիշենք հա, այս ընտրությունների հետ կապված բանավեճը, ԲՀԿ-ի հետ կապված։ Ես հիշում եմ շատ հետաքրքիր անալոգիա առաջարկվեց ֆուտբոլային խաղի պրոյեկցիայով։ Հիմա եկեք պատկերացնենք իրականությունը որն է։ Եկեք նույնիսկ անուններ էլ նշենք, հա։ Պատկերացրեք, խաղում են Ֆրանսիան ընդդեմ Արգենտինայի։ Մրցավարը դա ընտրական տեղամասի նախագահն է։ Արգենտինան խփում է իր ցանկալի բաղձալի գոլը։ Օֆսայդ չկա, բնավ չկա։ Ուղղակի գոլը խփելու պահին հակառակ կողմում դաշտի մի հատ երկրպագու է վազում մտնում դաշտ։ Հակառակ կողմը ասում է, Ֆրանսիան, ասում է, գիտեք, այդ երկրպագուն խանգարել է դարպասապահին։ Ընտրական տեղամասի նախագահը, որը մրցավարն է, ասում է, չէ, ոչ մի բան էլ չի խանգարել։ Ընտրատարածքային հանձնաժողովի նախագահը, որը VAR սիստեմն է, ֆուտբոլի երկրպագուները գիտեն, որ համակարգչով ստուգում են։ Հանձնաժողովի նախագահը ասում է, խնդիր չկա, գոլը պատշաճ է, ամեն ինչ նորմալ է, բոլորին ասում են ստեսություն, ֆուտբոլիստները իրար հետ գրկախառնվում են, գնում են ամեն մեկը հյուրանոց, օրինակ։ Բայց հետո ի՞նչ է լինում։ Հետո FIFA-ն, որը կազմակերպիչն է այդ ֆուտբոլի խաղի, աշխարհի առաջնության վրա նայենք, էլի թարմ է օրինակը, գալի ասում է, չէ, գիտեք, այդ գոլը պետքա չհաշվվի, որովհետև երկրպագուն իսկականից մտել էր դաշտ, բայց խաղից հետո է դա ասում։ Հետո բայց ի՞նչ է պարզվում։ Պարզվում է FIFA-ի նախագահը, ով այդ հայտարարությունը անում է, ինքը Ֆրանսիայի ֆուտբոլի ֆեդերացիայի հիմնադիր անդամ է։ Դրանից հետո ուրիշ բան է պարզվում։ Պարզվում է երկրպագուն, որ մտել է դաշտ, դա կազմակերպել է էլի FIFA-ն։ Պատկերացրիք, այսինքն FIFA-ն, ֆեդերացիան, իրար հետ փոխկապակցվածություն, խաղը ավարտված վիճակում, ասում են չէ, իրականում խաղը ոչ թե ավարտվում է 0-0, այլ մի հատ էլ հակառակը, 3-0, տենում եք թվաբանությունը ինչ հետաքրքիր է, չէ, տեխնիկական պարտության դեպքում հաշվարկվում է 3-0։ Ու 3-0-ն, 3-ն է ոնց որ մանդատ կարալ համարվի, էլ հիմա ամեն դեպքում ալեգորիայի մասին ենք, չէ, խոսում։ Արդյունքում Ֆրանսիան համարվում է, որ հաղթել է։ Պատկերացրեցիք, ընտրական տեղամաս, ընտրատարածքային հանձնաժողով, FIFA-ն, ի դեպ, Ջանի Ինֆանտինոն ներկայիս եւ Վահագն Հովակիմյանը կարող են նաեւ նույնիսկ որոշակի նմանություն էլ ունենալ։ Հետևաբար, գործընկերներ, եթե ֆուտբոլով ենք անալոգիան անում, եկեք դա մի արեք։ Եկեք դա մի արեք, որովհետև ակնհայտ է, որ նշված դեպքով խախտումը անհաղթահարելի է։ Այս դեպքը, այս դրվագը, ես ներողություն եմ խնդրում, 20 վայրկյան ավել արձանագրեմ։ Այս դեպքը ցույց է տալիս, որ դուք այնքան եք խոսել ընտրախախտումների մասին, որ մի հատ համեմատեք 26 թվականի ընտրությունները եւ 18 թվականի ձեր կազմակերպած ընտրությունները։ Դուք իսկապես տպավորություն է այնպիսին, որ այնքան նայեցիք անդունդին, որ անդունդն էլ նայեց ձեզ։ Ու դուք գնալով ստանձնեցիք ընտրախախտումների ակնհայտ իրացման պատասխանատվություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ուժեղ Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Մամիկոն Ասլանյանը։ Համեցեք։